շատ շատերի։ Այդ երգը տարիներ առաջ համայնքը հիթ էր համարվում, հա՞։ Ինձ թվում ա բոլորն էլ գոնե կիսա գիտեն այդ բառերը։ Երգենք մեր թեթիկների վրա, դա 6-րդ երգն է, կոչվում է Տեր Հիսուս Արի։ Thank you.
Կարեփոս։ Բոլորիդ ողջունում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Այսօր այստեղ հավաքված ենք Հայաստանի տարբեր ազգային և բարեկեցության երիտասարդներով։ Եվ այս հավաքը նպատակ է տպանության մեջ բարավորել մեր դավանած Աստծուն, բարավորել գովաբանել նրան և իհարկե վայելել Աստծո և միմյանց հետ հաղորդակցություն։ Thank you.
Ձեր ինը ներկեք ոգի կանմեն։ Հուսով եմ հայրները բոլորս գիտենք, եկեք միասին ապովենք։ Հանուն հոր և որդու Եսուս Բոգու, ամեն։ Հայր մեր, որ էր կինը սես, Սուրբ երիցին ամունքո, եկեսը առայցունքո, երիցին կանքո, որպես էր կինը սիրել Քրիստ, հսաց մեր հանապասոր, դուր մեզ այսոր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեր թողումքներոց պարտապանած, և մի կամից մեզի փորձություն, հայր կրտյաս մեզի չարեն։ Զիկո արկայացում և զորություն և պարկ ավիկյանս, ամայն։ Շնորհակալ ենք քեզանից մեր երկնավոր Հայր, որ դարձյալ դու մեզ կյանք տվեցիր, կյանք պարգևեցիր, որպեսի կանքո Սուրբ ներկայության մեջ։ Շնորհակալ ենք Տեր Աստված մեր այս երիտասարդ օրերի համար, մեր երիտասարդ ես կյանքի համար, որ դու մեզ շնորհ ես երկարել, որ մենք այս ժամանակների մեջ քո երեսը խնդրենք, քո առջև կամ քո ներկայության մեջ բնակվենք։ Խնդրում եմ հիմա Տեր Աստված, օգնի այստեղ գտնվող յուրաքանչյուրիս, և օգնի, որ ինչի համար որ բերել ես կարողանանք այդ կարիքը տեսնել, իրական կարիքը տեսնել, քեզ մոտենալ և քեզ երկրպագել։ Խնդրում ենք սկզբից մինչև վերջ, դու մեր հետ եղի, մեր երկերի մեջ, մեր խոսքի մեջ, ամեն բանի մեջ թող քո անունը փառավորվի։ Հիսուս Քրիստոսի անունից են խնդրում, փառավորվիր Հայր, Որդի և Սուրբ Հոգի, ամեն։ Ինչպես գիտեք, ամեն տարի ամռանը քրիստոնեական ճամբարներ են անցկացվում Լոթաչնում։ Այս տարի ևս երկու հերթափոխով ճամբարներ են անցկացվել հին և նոր ուղտերի խաչմերուկներում թեմայով։ Այդ ճամբարների մասնակիցներից երկու հոգի այսօր մեզ հետ կկիսվեն իրենց տպավորություններով և նկարություններով։ Իր վկայության խոսքը կներկացնեմ ես Թամարան և Մուրադը։ Բարև բոլորին, իմ անունը Մուրադա, ես այս տարի մասնակցեցի ամռան ճամբարին, առաջին ճամբարին, ձեզ մի քանի բան պետք է պատմեմ, ոչ միայն ճամբարից, իմ կյանքից։ Երևի սա մի գիտեմ, որ փոփոխությունը առանձնահատուկ սովորական բան է, բայց ես առաջ դրան չէի հավատում, չի ընդունում այդ։ Երեխաբար ես հավատում էի Աստծուն, չնայած չէի հասկանում այն հավատքի իմաստը, ու ոնցով բոլորը սկսեցի մեծանալ։ Դարեստանի պակասում է, իմ հոգին դատարկում է, բայց բանի հավատալ, բայց այն ինչի պետք հավատալ, դիախում իմ նա։ Որոշման առաջը ես կանգնեցի, ասեն սովորում եմ քոլեջում, պետք եմ աշխատած առնայի, բայց այդ թվայն չէ սիրում են իմ մասնակիցությունը, որ ես ավեշատ ֆիզիկա ես սիրում, հենց ասրագիտություն, հենց գիտություններ։ Ու այդ երկուսը սիրելով ես գտա աստղաֆիզիկա առակը, հենց երևի Սաղաթե գիտեք լսել եք էլ ինչի մասին, այնտեղ տարբեր բաներ կա, մը չխորանամ, ու այդտեղ մի բան կար, ինքը շատ պատասխաններ էր տալի հարցերին, որոնք ասենք ուծես տալիս էի, բայց դե ես այդ ժամանակ չգիտեք, որ այդ պատասխանները ես ստանում էլի։ Նենց ստացվեց, որ ես այդ դրանում էլ համուսվեցի, եկավ մի ժամանակ, որ մի օր նենց օրվանից Քրիստոն էի գալիս, գիշերը, որ տրանսպորտ չկար, ոտքով էի գալիս, հենց երկնքին էի նայում, մտածում էի ասենք, որ Աստծո հիմա ինչ վիճակում է, այս ոնք հենց։ Ու հենց ստացվեց, որ մի վախը մտավ մեջ ես, ես մտածեցի, որ ասենք, ես հիմա մենակ եմ ունթար, ոգս մապ չկա, եթե ինչ-որ բան լինի, ոչ մեկ չի իմանա դրա մասին ու ոչ մեկ ինչ չի կարող լինի։ Բայց ոնց որ մեկ ինձ կողքից ասեց, որ ես չվախենամ, որ ամեն ինչ լավ կլինի, սկզբում խառնվեցի էլի, չզարմացա, հետո հասկացա ով էր էլ։ Ու կամաց-կամաց ես զգացի, որ առանց այդ ձայնի ես չէի կարողակի շարունակեի ապրել։ Շատ մարդիկ կային, որ ասում էին, որ ես հավատամ, որ ես սխալ ճանապարհի վրա եմ, այդ մարդկանց մեկին իմ այլ էր։ Ունենցով չկար, որ ինքը թեմա վրա չխոսայինք, ու միշտ ինքը ինձ ասում էր, որ ես հավատալ եմ, ես այն ասում էի, թե չես կարող հավատացես, որ Աստված կա, ուրեմն մոտ էլ թեմա չխոսաս։ Բայց ինքը, ես ասում էի, ավելի շուտ դու չես հավատալ, դու դադարես հավատալ, քան ես կհավատամ։ Բայց ինքը ավոտ կերանում համար,
Մենք ստացվեց, որ այդ օրը ես առաջին մոտ վազեցի մայրս, որ պատմի ինչ է եղել։ Որ պատմեցի իրան, ես այդ ժամանակ որ նայեցի իր վրա, երբ իրան այդքան երջանիկ մի քանի անգամ չէի տեսել։ Ու տենց այդ օրը անցավ, մի քանի օր էլ ինձ հրապարակի տակ էի, ոնց էր ասած, բայց մի քանի օր հետո մոռացա, բայց նկատում էի մեջ արդեն մի բան այն չի, ուրիշ բան մի բան փոխվել է։ Տենց ծնվել էր, ծնվել մի քանի օր էր գնացել, տատիկս եկավ, զսպասի իմանա ինչն է ծնվել, ես ինքնին պատասխանեցի խաչ, բայց ես էլ չհասկացա իմ պատասխանի մասին, որտեղ ես խաչ չէի ուզում, բայց տատիկին չհասկացի դրա մասին։ Տատիկս խաչը նվիրեց, ես կախեցի այդ խաչը որպես թարիսմա։ Հենց այդ նույն նոր տարվա գիշերը միջատեպ եղավ, ձեռքս կոտրեցի, մեղ ճիշները գիպսրեցին, բայց գիշերները չէի կարողանալ ցավից, անտանալից հատերի շնայացավ, որ ու երբ տեսա որ ճիշտ չկա, ստիպած եմ դիմեցի ձայնի մեջ, բոլորի մեջ խոսացել այդ գիշերը։ Ու զարմացա, բայց ողնեց։ Դրանից դուրս ամեն գիշեր մինչև ձեռքից լավանալը ես խնդրում էի Աստծուն, որ ինքը ծափերը անցկացնի ու մոխրում էր Աստծուն։ Դրանից ձեռքից լավացավ, որոշեցի որ գնամ պատարագի, բայց որը գիտեի իրականի, բայց ժամը չգիտեի ու գնացի հասկացա ուշացել եմ, հենց էլ մի քանի մնաց ականջի հետը, անցավ մի քանի ժամանակ, ընդունվեցի աշխատանքի, հենց առաջին օրը գործերի գնացել, մի հատ մարդ եկավ մեր մոտ ու նայեց վրա, մենք ոնց հարցրեց թե մասնակցում եմ պատարագի, ես ասացի չէ, բայց շատ եմ ուզում եմ մասնակցեմ, ուղղակի ժամը չգիտեմ, ինքին ժամը ասեց, ես հենց իրականի օրը գնացի պատարագի, կարողանում եմ հիշում ինչի մասին էր, դեր հայրը մի բան ասեց, ասում է Աստված չի ընդունում այն մարդկանց, ովքեր անկեղծ չեն, այսինքն որ դարձան մասնակցումը պատրաստվում է ուղղակի նրան համար ցույց է տալիս, ես ասում ես հավատացյալ եմ կամ ցանկիայում, բայց այդ ընթացքում շուրջն է նայում, դեռ ավելի հավատացյալ թե չէ, դա ավելովը մի պատրաստվում չմասնակցի, իսկ ով անկեղծ է դրան պատրաստի, անկեղծ Աստծո ներողությունը խնդրում, այդ մարդը կստանա ամեն ինչ ինչ որ արժան։ Ուտեմ ես հասկացա, որ ես իսկապես ուզում եմ հավատալ։ Մենք ստացած, որ դրանցտես ծեցի հաճախել պատարակների ու մի ժամանակ եկա, որ ուրորսից բավան սպորտով, ես էլ ժամանակին տեկվանդիով վարվել, ուրորսից շարունակ եմ, գնացի մի մարջի մոտ ինքն են քրիստոնյա է ու իր խորտով մեզ գնացել ճամբարը, որ մասին խոսել է դիսի առաջին։ Այդ ճամբարում ես ծանցուսը շատ մաղխանց է, որոնց ասենք խորտն է ինձի շատ օգնեցին, օգնեցին ավելի շատ ճանաչել Աստծուն, թե ավելի ճիշտ ճանաչել մարդկանց, իմ հանրում է շփվել ու մեզ գրոշ։ Ունեն իմացան այս բաներ, որոնք մինչև այդ չգիտե, բայց պետք է որ իմանայի, ու մենք ստացվեց, որ նաև մեզ մարդկանց հետա, կարելի ասել զբաղուց խնդրում էին, բայց ես էլ իրենց չէի ճանաչում, ինչ ես կարողանում եմ։ Ուտեմ, տենց ու այդ ճանվարից հետո իմ մեջ երևի ավելի շատ փոխվեց բաներ ու ես ավելի շատ սկսեցի հավատալ Աստծուն։ Ինչ եմ ուզում ասեմ, մի սենց մի հատ կան պատմություն պատմեմ, մի հատ աթեիստ գիտնականի հարցում են հերը, մի հատ բանական հարցում ասման, դու հավատում ես Աստծուն, թե չէ, ինքը միացած հետա պատասխան է, ասում եմ հավատքում իմ պարգևը, որը ինձի դեռ չի տրվել։ Ինձ ես էլ տենց եմ հասկանում, որ այդ հավատքը բոլորին տրվում է, ուղղակի մեկը վերցնում այն, մեկը չէ։ Ինչ որ մեկը վերցնում, որտեղ իսկապես հավատում ես, ինչը չի վերցնում, որտեղ կամ ամաչում եմ, կամ էլ ուղղակի գրկում են սխալ։ Մի հրաժարվեք հավատքից, հավատացեք ու Աստված միշտ ծրել խնդրեք ու կստանում։ Երբ որ հիվանդացավ հայրս, անուժելի հիվանդությամբ,
իրադարձությունից հետո խնդրեց, որ մկրտվի ու մկրտվեց, այդ ժամանակ չհասկացա ինչի համար այնքան անում, բայց ինքը ավելի ճիշտ է գնահատում իր վիճակը ու այդ անում է իրավարկության համար, ու հիմա համոզված եմ, որ ինքը դրախտում է, ու ինչի համար շատ ուրախ եմ, իսկ հետո մեր ընտանիքը, որս մահից հետո դարձավ, ավելի քիչ սկսեց հավատալ Աստծուն ու եկեղեցի չէր գնում, մեղադրում էր Աստծուն, որ աղոթքները չէին լսվում, չէին պատասխանվում, բայց մորս կողմից այդ ամեն ինչը չեմ նկատել ու ես էլ հետ չեմ կանգնել, միշտ էլ գնացել եմ եկեղեցի, աղոթել եմ, մի ժամանակ խնդրեցի Վարդան Եղբորը, որ օգնի ինձ ապաշխարեմ, առանց հասկանալու նորից ինչ նշանակում ապաշխարեմ. Ապաշխարեցի, բայց իմ կյանքում ոչ մի բան չփոխվեց, ոչ մի բան։ Ծանոթացա Անուշի հետ, մենք հարևաններ էինք, բայց չէինք ճանաչում իրար, ճանաչում էինք հեռական կարգով, ու երբ որ ինքը ինձ պատմում էր Աստծո մասին, անընդհատ խոսում էր, մտածում էի երևի այս աղջիկը այս հողի վրա շեղվել, այլ ինչ էր խոսում։ Տեսել էի շատ հավատացյալ մարդկանց, որոնց վարքը ահավոր էր, ու եթե ես եմ մտածում, եթե պետք է լինեմ իրենց նման հավատացյալ, ավելի լավ չլինեմ, ես իմ մեջ իմ աղոթքներով ինչ-որ բան խնդրեմ Աստծուց, կստանամ, կստանամ, չէ, չէ, բայց Անուշի խոսքը իմ վրա մեծ ազդեցություն ունեցավ, մի օր ասաց, որ Աստված իր հետ խոսում է, ասացի, չէ, այս աղջիկը վերջնականապես է գրվել, ու երբ որ գնացի տուն, հերթական աղոթքի ժամանակ խնդրեցի Աստծուն, որ եթե իրոք տենց բան կա, ինքը խոսում է մարդկանց հետ, իմ հետ էլ խոսը։ Այդ ժամանակ ահավոր անբացատրելի հանգստություն մտավ մեջս, ու ես զգում էի, թե ինչպես է հրեշտակշռում իմ գլուխը։ Հասկացա, որ այդ ժամանակ Աստված իմ հետ զրուցում է, դրանից հետո գնացի քարոզների, քարոզների գնում էի, երբ որ Անուշը գալիս էր ամեն անգամ երկու շաբթի օրը ժամը 6-ին, որ գնա քարոզի, չգիտեմ, մտածում էի, որ անիմաստային չի գնում, բայց չէի կարող չգնայի, պարտադիր, որպես օրենք գնում էի քարոզների, ու այդ մի ժամը, չգիտեմ, վարկյաների հաշվով, թե երբ պետք է անցնի, ոչ մի բան չի հասկանում, չի մասին է խոսում։ Երբ որ Անուշն ասեց, կա ճամբար, հոգևոր ճամբար, որոշեցի, որ ես էլ մասնակցեմ ճամբարին, առաջին ճամբարը չստացվեց, որ գնամ, երկրորդին համաձայնվեցի, որ գնամ ճամբար, բայց երբ որ Անուշ ասում է հոգևոր ճամբարը, հաստատ չես փոշմանի, դու գաս ու կտեսնես ոնց կփոխվես, ասում է, դե Անուշ ճամբար, ես գնացել եմ էլի, գիտեմ էլի ինչ տեսակ ճամբարը, ասեց, չէ, դու գաս կհամոզվես, որ հոգևոր ինչքան է տարբեր ու սովորական ճամբարից։ Ու երբ որ մտա ներս, երբ որ ամեն երկի ժամանակ աչքերս լցվում էին, ամեն խոսքի ժամանակ աչքերս լցվում էին, այդ ժամանակ հասկացա, որ իմացել եմ Աստծո գոյության մասին, բայց չեմ ճանաչել Աստծուն։ Այդ ճամբարը 10 օրվա ընթացքում ճանաչեցի Աստծուն ու այնքան բան սովորեցի, այնքան շատ բան ստացա, որ ոնց որ 10 տարի ապրած լինեի այդ ճամբարում, այնքան բան սովորեցի։ Մեծ հետ թողեց ճամբարի իմ վրա և 8 տարեցի ծառայել Աստծուն։ Ու հիմա էլ խնդրում եմ Աստծուն, որ ինձ օգնի, որ պահեմ ուտես ու միշտ իրա ծառան լինեմ։
Այսօրվա մեր պատգամավորն է եկեղեցասիրած եղբայրակցության երեց Համլետ Զաքարյանը։ Նրան խնդրել ենք խոսել կարիք, որ մենք զգում ենք և կարիք, որ մենք իրականում ունենք թեմայով։ Ճիշտ է, ինչ որ ձեզ ասեցին, ինձ էլ նամակ էին գրել, ուզում եմ այդ նամակը կարդալ, սա երկրորդ անգամ է, որ ես պատմելով ուզում հարցեմ։ Կարիք, որ ես զգում եմ, կարիք, որ իրականում ունեմ։ Հարցը շատ ընդարձակ է, բայց ես կաշխատեմ ես մի քանի ժամերի ընթացքում ձեր հետ կիսվել որոշակի փորձառությունից։ Մենք երկու անգամ շատ մեծ արտացում ենք դեսել, հարյուրներով մարդիկ ապաշխարում էին, և այդ ժամանակներին կարծեմ թե 81 թիմն էր, մոտ 250 թե 300 մարդ նստած էր աղոթատանը, դրանից մեկուկես անգամ շատ կողքի մասում փողոցում էին և անձրել էր գալիս։ Մարդիկ սիրում էին լսել Աստծո խոսքը, և մենք Գերմանիայից հյուրեր ունեինք, հետո իմացանք, որ շատ մեծ Լեպսիուսի անվան այդ մեծ ինստիտուտի ղեկավարներն էին մեր հյուրերը, դե մենք սովետի մարդ, մեր տները նստած Ամերիկան, գիտեք, նայում էինք։ Այս մարդուն ասեցինք, ինչ կլի, դուք քարոզեք։ Այս մարդը շատ հետաքրքիր մի բան ասեց, որ երբեք չեմ մոռանում։ Ասեց, ես ձեզ չեմ կարող քարոզել, որովհետև ես չգիտեմ ձեր կարիքը։ Այսօր գիտական տվյալներով ես էլ որպես երիտասարդ 65 տարեկան եմ, եթե 20-ը հանենք 45, 45-ը բաժանենք 7-ի, հաստորեն մեր ձեր իմ ու ձեր կզբացությունը մոտավորապես 6-7-ը սերունդ է, որտև առաջ սերունդը սերնդափոխությունը ըլնում էր 30-ից 40 տարի, հիմա 7-ը տարի, և ինչ-որ դժվարություն կլինի, բայց ես աշխատում եմ կաշխատել ու կարճ իմ մտքերը ձեզ հասցնել, միգուցե որոշ մտքեր ձեզ օգտակար լինեն։ Այս վերջերս իմ կյանքը մեզ դասավորվեց, որ երեխեքի հետ շատ եմ հարաբերվում, ուջուր թոռների, դրանց չորսը մեն շատ տարբեր են իրենից, և ես մի քիչ իրանցից 7 տարի մեծ աղջիկներին, երբ որ նայում եմ, ճիշտ է, արդեն սկսել են մռայլվել, բայց այս ուջուրները ուրախ են, և ինձ համար հարց էր, ինչի վրա ուրախ է երեխեքը, և ես մի հատ մեծ հյութ արեցի, նրանք ուրախ են կյանքի վրա, նրանք ուղղակի ապրում են կյանքը, նրանք հենց չեն հասցրել խափնվել, միտքը պխտորել այս աշխարհի կեղծ սկզբունքներով։ Եվ ես առաջին հիշեցի մարդուն, Ադամին ու Եվային, որ Աստված ստեղծել էր և դրել Եդեմի պարտեզի մեջ, ո՞րն էր նրանց կարիքը։ Ուրեմն Եդեմի պարտեզի մեջ նրանք հագնվել էին Աստծո ցարքը, կարկ ուտելու ամեն բան, մեղ զեփյուր էր փչում, Աստված պաշտություն չկար, որովհետև Աստծուն իրենք իրենց աչքերով էին տեսնում, խոսում էին հետը, հարց ունեին, զրուցում էին։ Ես ձեզ հարց եմ տալիս և ասում, ո՞րն էր նրանց կարիքը։ Նրանց կարիքը կյանքը վայրելն էր, որ այսօր կներեք էլ է, մեծ մասի մեջ ես չեմ կարող տեսնել։ Ուղղակի կյանքը, Աստծուց տված կյանքը, իրենք պետք է վայրելին։ Ինչի չկարողացան վայրել։ Սա շատ լուրջ հարց է, որտեղ ես հարցը հիմա մենք մի քանի բաներ կքննենք, որտեղ ժամանակը շատ հարճ է, ձեզ հասցնեմ։ Ուրեմն, այս մարդիկ որոշ չար ուժեր սրած եկեցին։ Բայց Ադամ ու Եվան
սիրում է ներկուսներ, գեղեցիկ է, կյանքի ամեն անհրաժեշտ բաները կա, ես սրանք պիտի կարողանան վայրեն կյանքը։ Այսօր շատ կներեք, ես երբեմն հեռուստացույց եմ նայեմ, որ իմանամ ձեր ուղեղի մտածողության ձևը եղանակը, այսօր կյանքը վայելելու մասին ոչ ոք չի խոսում։ Այսօր ուրիշ համակարգեր են աշխատում։ Եվ սրանց խափողը, չարը, սրանց ասեց, դուք ճնշված ժողովուրդ եք, դուք մի ուրիշ տեսակի բանի կարիք ունեք, այս բոլոր պտուղները, որ տեսնում եք, հարյուրավոր պտուղներ մեկը մեկից գեղեցի, եւ ես ձեզ պիտի ասեմ, որ նրանք բաներ չուտեին, չեն մեռնելու, նրանք վայելքի համար պիտի ուտեին, օրինակ երկնային հավիտենական կյանքում մենք տեսնում ենք, մարդու կարիքը էլի ուտելը կա, նրանք ուտում են մի պտուղ, որը չեն ուտում, որ կյանք ունենան, որտեղ կյանքը արդեն ունեն, այդ պտուղը ուտում են, որպեսզի վայելեն երկնային թագավորությունը, դսեք ինչ տարբեր մոտեցում կա։ Բայց ուրեմն երևի թերախտում այդ պարտեզում մի արգելք կա, եւ այդ մեկ արգելքը հետեւյալն է, ամեն բան կարող եք ուտել, ես մի պտուղին, ես մի ծառին, ձեր չտար չունեք, որովհետեւ պիտի մեռնեք։ Ուրեմն սրանց էմոցիոնալ, զգացողական, տեսողական, լսողական ամեն տեղերով ազդեցին, բայց մի հետաքրքիր բան են ասեց, եւ ասես ծառը ցանկալի էր, հետագայում լավ ապագան էր, աստծո նման պիտի դառնաք։ Եվ ես մարդիկ վերցրեցին ու կերան, խափնվեցին։ Ես ուզում եմ երեք տեսակի խափնված մարդու օրերակ պատմեմ, որ դուք ուշադիր կարողանաք լսել։ Մարդը երեք տեսակի կարիք ունի, առաջինը մարմնական կարիք։ Օրինակ, ես կարիք ունեմ, որպեսի լողանամ, լվացվեմ, ենը միած ոտված կարտացի, ասում են լվացվելուց, որ օճառը չօգտագործեք, շատ օգտակար կլինի, բայց ես այդ մարդն էլ գրի, ասում եմ, բայց չգիտենք, որ օճառ չօգտագործենք, տեղը ինչ օգտագործենք, հետաքրքիր բան է, որտեղ օրգանիզմ երբ որ մաքրվում է, այդ օճառը ջուրը սկսում է ուժեղ ծծել և օրգանիզմում ոնց որ դու խմես օճառաջը, պատկերացնում ենք ինչը։ Վերջը, մարդը կարիք ունի մարմնական որոշակի խնամքի։ Եվ այս խնամքի մեջ մտնում են մի քանի բաներ։ Ես ուզում եմ կոնկրետ մի քանի նյութերից խոսեմ։ Երբ որ ես փոքր էի, Երևանում մոդա էր Holiday շալվարը։ Ուրեմն այս շալվարը ոնց էր, ասենք ստեղներից գնում էր, տակը 42 սանտիմետր։ Մարդիկ, որ քայլում էին, այդ շալվարը մոտացում էր իրանց ոտքերին, կպում էին իրանց ոտքերին, շատ անհարմար էր։ Բայց երբ որ այդ մոդան տարածվեց, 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 բոլորն ասին, «Էս ի՞նչ լավ է այս Holiday»։ Բայց ի՞նչ է դա, դա ի՞նչն է դա։ Բայց ծավը հագնում է։ Ուրեմն դրանից հետո տարածվեց այսպես շալվարը, գալիս էր շատ նեղ, եւ շատ տղամարդիկ մազանու բաներ էին անում, մեջքով պառկում էին անկողինների վրա, որպեսզի այդ շորերը հագնեն, որ այդ շորերը չճղուի, մոտքերը սենց պահում էին, քաշում էին, հարևաններին էին քաշում, քաշում, որպեսզի կարողանան հագնել։ Ես սկզբից շատ մազանու էի, ասես գրվե շուր է այս շուր, բայց մոդեր որովհետև սենց հագնում էին շատ նեղ, սկզբից բոլորը ծիծաղում էին, հետո տեսանալ մարդի ինչ լավ է, երկարը չկա, չի խանգարում, բայց մարդիկ մտածում են, ասում են, մարդի այդքան նեղի անես, որ ոտը ճանցնի, մի քիչ լեն առաջ է մոտանը տեսնում։ Ուրեմն ես այդտեղ երեխա էի, բայց մի հատ բան սովորեցի, որ ես մոդան այդքան էլ վատ բան չի, բայց շատ վատ էլեմենտներ, տարրերը պարտ։ Ես չեմ ուզում քննադատեմ, բայց ուզում եմ ձեզ մի բան սովորացնեմ։ Այդ դուրս սատանան ոլորտի կերպարանքով սարքած, եկավ Ադամին ու Եվային խաբեց, այսօր ներգործում է աշխարհի գրեթե բոլոր համակարգերում։ Մարդկությունը հիմա աճում է, հիմա կասեք ինչ կարգում է դի շորի մութ, շատ անվիճելու կարգում, մարդիկ մի մոդա են մտածել, ընդցան են, որ չբերությունը շատ անա, չգիտեք Հայաստանում տեղյակ եք թե չէ,
ահրելի թիվ է կազմում, ամուսնացած զույգերի, որ 30-ից 35% ես պաշտոնական տվյալ երեխա չեն կարող ունենալ։ Ես ես մի հատ մոդա պատմեմ, երեխա չունենալու մոդա հիվանդանալու։ Աղջիկները հենց են հարվում, որ ես մի քիչ կռանում են, ես հանտերը բացվում են, տեսել եք, չէ՞։ Հատուկ ձևը, որ դուք երեխա չունենաք ու հիվանդանալ ձեր զվարանները։ Ուրեմն ես մոդա լավ բան է, մոդայի մեջ շատ լավ բան կա, դու չես կարող ափր-ծփր ինչ որ ուզես հատնես, մի քիչ հաճելի լինի, մի քիչ տեսողական հաճելի լինի, բայց սրա մեջ կան տարրեր։ Այս տարրերի երիտասարդը նա որ ձեզ թունավորում։ Հաջորդ ուտելն է մարմնավորը։ Իսկ ծնում են որ մեկ պատի ուտեք, սա սեն հաց ենք ուտում։ Ես վերջերս գնացի բժշկի, ես բժիշկն ասեց, դու ահեստամոքսային ինչ-որ բաներ բողոքներ ունես, ասի չէ, բայց գիտե՞ք ինչ ուտես։ Ասես, եթե դու ջուր ես խմում ու հաց ես ուտում, արդեն դու հիվանդ ես։ Ոյոս, ու բացատրեց, ասեց, հացի մեջ չգիտեմ ինչ կա, ես սրա մեջ են կա, նրա մեջ գիտեմ լիքը քիմիական նյութեր, որ առաջ երբեք չի եղել։ Ուրեմն, դեք, ինչ հետաքրքիր բանը, մարմնի կարիք է, այսօրվա կարիքն է, և այս կարիքի մեջ հիվանդությունը։ Օրինակ, չեմամ, տերյակ եք խեչը, մեր բարեկամներից մեկը շատ մոտիկ ազգականան ես բժիշկա, որ ասում եմ, զանգել են, թե շուտ եք եք էլ սուպեր շերվերից մեկը հատը, գնացել ենք, որտեղը ռեստորանում։ Ինչ եղը, ասում եմ, 6 ժամը հաց եմ ուտում, էլ չեմ կարող ուտել, մի քան արեք, որ ուտեմ։ Նայել եք, ամենց են իսպանք չէ, հիվանդ է, որ ասես հիվանդ է, սպանի։ Դու պատկերացրա, այսօր մարդկությունը քննարկում է, որ այդ շատ ուտելը իրանց հիվանդացնում է, ինչ եմ ասում։ Այդ պահին քո ախորժակը գալիս է, քո զգացմունքներից բխում է, որ դու ինչ-որ լավ բան ես անում քո օգտակար և դա քեզ հիվանդացնում է, էսի ցավ է, էսի վտանգավոր է։ Ուրեմն աշխարհային սովորությունների և մեր զգացմունքային աշխարհի մեջ կան բաներ, որ մեզ չար բան են տանում, կարիք, որ ես ասում եմ, որ կարիք է բոլորովին մեզ պետ չի, ավետան է, որ կարթակ գրածը չապավորել եք, խոսելու մեջ, ուտելու մեջ, լսելու մեջ, հաջորդը, որ ուզում եմ ձեր ուշադրություն եք հրավել, եսի մարդու շնչավոր մասի հետ կանված բաներն է, եստեպ մտնում են կամքը, միտքը, զգացմունքները, էմոցիոնալ տարբեր արտահայտությունները, հիշողությունը, տրամաբանական մոտեցումները և այլն, ճաշակը, ես հետաքրքիր միակ բացես ասեմ, ես աշխարհը, որ մեզ շրջապատում է, ինքը մեզ ձևավորում է ինչ-որ բաներ, ստանդարտներ, որոնցով մենք մտածում ենք, դրանց մեծ մասը ես ձեզ ասեմ մարդուն որս դեպտել, ես չեմ ուզիմ որը դեպտել, որնակ մեր թորնիկներին ինչ են դեպ, ինքան ուրախ են, ում համար են ավորում, աստծանը, ծնարվելու բանը, և ես վերցրեցի ասի ծաղիկը, ծաղիկ տեսելը, ես ծաղիկը վյաս սիրում, ինչ ծաղիկ ուզմեք վերցրեք, գեղեցիկը, որտեղ ինքը ապրում է աստծանը համար, հենց ծաղիկը քաղում ես, որ դառնա քո սեփականը, ինչ արա, սկսում է թոշնել, թռումել, ինչքան ուզում ես պարարտանյոտ դուր ջուր դուր ինքը, սկսում է ապրել քո համար, ինքը թոշնի համար։ Աստված մեզ հետաքրքիր մի պատկան ունի, ասպա բալեքս, երեխեքս, դուք չեք հասկանում այսօրվա ձեր իսկական կարիքը, եթե կարողանաք դուք հասկանալ և հավասարակը շիր ընդառեք ձեր կարիքը, ձեր կյանքը շեն դիտ։ Օրինակ, էմոցիոնալ աշխարհի մեջ մեզ ինչ են դաստիարակել ես, շատ բարդ վիճակներից ենք մենք անցնում։ Այսօր Հայաստանում
աշխարհով ստեղծված է մի համակարգ, որը կոչվում է սեկուլյար կամ անկրոն համակարգ։ Ես 6-րդ դասարանում 13-երեք տարեկան էի, սկսեցի ծխել, 66 դպրոցն էի սովորում, մի հատ տղա եկավ, քամագից խփեց, ասեց, լակոտ, ամոթ չես անում ծխել։ Հերս ծխում էր, աղբերս ծխում էր, քեզաներս ծխում էին, ինչքան բարեկամ ունեինք տղամար, իմ կերպարի մեջ ծխում էր, հիմա տենց էր, ինչ ծխում էլ չլնեին, կաղջուկը հերիք էր, սարս կաղջուկ էին ծխում։ Բայց հարցի մի հատ ուրիշ կողմը կար, այդ ժամանակ հասարակարգը ասեց էր, որ ես երբ որ 6-րդ դասարան էի, 15 տարեկան, ես դեռ համագից թփեց, ասեց, լակոտ ամոթ չես անում, ծխում ես։ Ես ամաչեցի, մինչև ականջներիս ծայրը պարվրեցի, այդ օրվանից չծխեցի, մինչև 21 տարեկան։ Այս հասարակարգը, որը կարար մարդկանց հանդիմաներ, զսպեր, այս հասարակարգը այսօր չկա։ Այսօր մարդում ասում են, սիրտը ինչ ուզում արա, մարդը սիրտ ուզած արում է, դեռ մի հիվանդացա։ Այդ ասողը ասում է, հա, խաբեցի, դե հիմա բուժվի, ոչ բուժվի, հիվանդ մարդը, ավել լավ է, չէ հիվանդել է։ Եվ այս էմոցիոնալ, այս կտրտված ինտերնետային ընկալումը, որ կտրտված ինֆորմացիաներ է ստանում, ուղղակի դարձնում է անբուժելի հիվանդ, դու չես կարողանում մտածես, որն է քեզ լավ, որն է մնաս։ Ճաշակի հարցը շատ կարևոր է։ Ուրիշ ճաշակի հարցը շատ էական է մեր կյանքում մեջ։ Կարճերը հակվում էին, ասում էին կարճ աղջիկ է, եւ հակելնա որ գոյով երևա, ոչ գոյով դեր հակվում, ու մեզ մասը Երևանում շատ մազապ էր, ընգնում էին բան էլ անում, օդել էին ճարտում, մասնավոր տրանսպորտից իջնել, շատ մազան էր, կարայր կանգարներում կանգների, եվ դետայք ոնց են մարդիկ են գնում, մազապ էր, ուրեմն էս մոտը հեկավարում էին մի քանի մարդիկ, որոնք միայն ժամանակ եզրակացություններ էին անում։ Մենք էս դիրիժորին անվանում ենք չար և սատանայի զորություններ։ Ես մի բան եմ պատմեմ իմ անձնական փորձառությունից։ Ծնջային մարդ, ես քեզ թվում ես հատ կարևոր է։ Օրինակ ես 1963 թվականին, երբ որ 62 թվականին, երբ որ 13 տարեկան եմ եղել, 15 տարեկան եմ եղել, օրագիր եմ պահում։ Մի օր ես գրել եմ ամիսը, սաթիվը, եւ ոչ մի բան չեմ գրել։ Մտածել եմ, միթե ես այդ օրը կմոռանամ։ Ես կարծում եմ, շատ եմ ուզում հիշեմ, մնաց որ երկինքը լավ է, հիշեմ։ Բայց այդ պահին քեզ թվում է դա այնքան կարևոր մի բան, բայց մի քիչ անցնելուց հետո տեսնում ես, ոչ դատարկ եւ անիմաստ։ Եսօր քույրը որ պատվեց, ես էլ ուրիշ ձև եղել, անաստված տղա եմ եղել, գլուխը տնում էի աթոռին, լսում ես, ասում էի Հիսուս ջան, ինչ կլինել, աստված ջան, ինձ մի հատ ցենց շոյի, ձեռքը տարս ինձ ես գլխիս, մենք մենակ ենք։ Ես պապա ունեի, մամա ունեի, քույրեր ունեի, եղբայր ունեի, լիքը մարդիկ էին մեր տունը գալիս քնում, բայց ես մենակ էի։ Հիմնական կարիքներից մեկը, երրորդը հոգևոր կարիքն է, մարդը աստծո կարիքը։ Դուք ինձ ասեք, ինչ իմանանք այդ կարիքը սխալ է, կեղծ է, այս այն է։ Օրինակ այսօր մեր երիտասարդների հետ մի քանիսի հետ խոսեցի տարբեր հարցերի շուրջը, հենց շատ եմ սիրում հագուստներից խոսալ, մարդն ասում է, լավ Բալաջան, շոր ես վարձում, դա մեծ շոր է, ինչի համար է, մեծերին են վարձումը, ոչ ոք չգիտի, մի քանի բան ասում են, դրամալել են ուրախանալի, իմաստ ասում է, գիտես շորը հագնում են, որ չմրսենք, քիչ ենք հագնում, չշուրք ենք, անջորը, իրոք դուք եք ծրել։
Հիմա ասում եմ, որ քիչ ավետարան կարդացած մարդը ասում է, հակտում են, որ մեր մերկությունը ծածկեն, այո։ Իսկ եթե մոդալը ունենցա, որ մերկությունը բացանա։ Տեսեք, ուրեմն, ինչով հակասական բաներ կա։ Հետո առողջապահական շատ մեծ նշանակություն ունի։ Օրինակ, մարդկանց ասում են, ախպեր, մայկա հարկել է, չէ ասում են շոգել են, բայց մայկան հենց դրա վրա, որ շուտ ես։ Այս սրտի ինֆարկտների մեծ մասը մայկա չհարկելուց է։ Դու էի ֆիզիկոս, դու էի, ես ֆիզիկոս եմ մարդու կարծության, և մարդու վրա ստատիկ լիցքեր կան, այդ ստատիկ լիցքերը մենակ բահբանքն է անում, մազարդ կարած փաստը, ու մենք տշացում ենք այդ մարդիկը, և այդ լիցքերը մեզ արյան հետքենում ենք, արյանը խանգարում ենք, ամնապաստում, որը սխալ արդյունք է ատրում։ Լավ, ես մի այդ բանց ես ասեմ ու վերջացնեմ։ Լավ, ես այսքան բան գիտեմ, եթե չեն ծողում, կամ իմ նման մտածող մեկը հեռուստացույցով վերքին ասի, այդ ջահելներ, այդ ձեր ցավը տանեմ, այս ձվարաների մեջքերը մի բացեք, մրսեք, անպատուղ եք մնալու։ Ինչ չու՞ մեկը դիրիժոր կա, դիրիժորին մենք անվանում ենք Սատանան, և դուք շատ զգուշտի մնաք, որ Սատանան ձեր չխաղի, ձեր կյանքի այս լավագույն տարիները հիմարություններով և անմտությունով չափրեք։ Ապարտելուց ասում եմ մի կարևոր բան ձեզ հիշեցնեմ, ես ինչ իմանամ, որն է իմ կարիքը։ Օրինակ, երբ որ ավտոն մեքենան ինչ-որ բան սխալ է, ո՞նց են իմանում մեքենայի կարիքը։ Տանում են այդ ավտոյի շինով, մեջ շինելու հասկացողի մոտ նայն ասում ախպեր։ Ավել լավ ես ավտոն ծակացես, իս սրտից ավտոյա։ Կամ էլ ասում է, ես ինչ տեղը, ես ինչ բանը սխալը, սարքովը դիմի դա ինչա։ Կամ էլ ավտոյի վրա ես, որ չկամ տեղյակ եք, թե չէ վերջի մոդելների վրա, ուղեղ եմ տենում, կամպիցեր են տենում, ես կամպիցերն ասում է, որ նա սխալ։ Եվ դու առակ է անը վերասկում ես, որպեսի կարողանաս մեկերան աշխատասներ։ Է, ավելի լավ չի մեկեր նույն անենք, գնակ մեր ստեղծում մի մոտ ասեք Աստված ճան, ես ինչ իմանամ, որ նա իմ կարիքը։ Են որ մի հատ դեմ պատմիմ է, պատմեմ ու ավարտեմ։ Ես վարորդը որից բերեց Քրիստոնյա էր, ասեցայ մարդեն քանում սծվես Քրիստոնյաներից, անենց պատ բաներ են ասում, ուրիշ բան ասում, ուրիշ բան անում, վերջը մարդը խառնում էր իրը։ Ես իրան մի հատ բան պատմեցի, ես վերջերս տարօրինակ մի հատ դեպք եղավ իմ հետ, ասես ես մի հատ մարդ կա շատ ծանր է, պատիկա ծերտում, այն մարդ ասում, չէ, Ռուսաստանից եկել է հատում, որ քեզ տեղնեմ, որ ոչ ճանաչում եմ, ոչ իրան ճանաչողին եմ ճանաչում, անցավը լրիվ, ես կինը շատ ծանր վիճակի մեջ է։ Իր երեխոն 21 տարեկան, նա ընկերը ունեց է, այն է, ես տղան ստերլով տղա, հանդիպել է, ես տղեն ասել է, ուսում եմ հետը առանձին տսան, բայց ձեր տանը, ես աղջիկը կանչել է իրանց։ Ես տղեն, սրան սպանել են, որ մատանիները տանի, մատանիներն էլ իրանց արժեքով ընդամենը 3000 ռուբլ։ Ինչ մնանում ես, 36000 դրամ, հա՞։ Եվ ես կինը աշխարհում ոչ մեկ չուներ, ամուսին չուներ, ամուսինն ասել էր, այդ ասել էր, վեր մազարդու կնիք ես, դասախոս ես, ես սիրեմ եմ հասարակ կնան եք, փողոցային բարդ, որ մարդ կնարից բաժանվել էր, և ես կինն ասեց, ինձ մի խորհուրդ ու ինչ անեմ, ես ասում եմ այդ խորհուրդը ձեզ տեղը տես դժվարություն շատ չէի մոտերել։ Ես մի հատ պատմություն պատմեցի, որ Հիսուսը պատմեցի։ Ավետարանում սովորաբար, երբ որ Հիսուսը մի պատմությունը պատմում, անունը ասում, այդ պատմությունը առաջ չի,
ասացվածը չէ, պատմությունը ստուգ կատարված դեպք։ Եվ Հիսուսը պատմեց, որ աշխարհում երկու հատ մարդ կային, մեկի անունը Խարոս էր, մեկին աղքատ Լազարոս։ Այս հայելքում մի հատ ցեղ կար, այդ մի հատ մարդ էր աշխատում, դրան նա անտերգուլը։ Սա երրորդ մասի մասերը անտերգուլը, սա գիտեն, ես ինչ մարդ եմ։ Ճիշտ Հիսուսը, որ այդ առակը պատմում էր և ասում էր աղքատ Լազարոս, հա, բոլորը գիտեն, ես ինչ մարդ եմ, աղքատ Լազարոս, սա ճանաչում են։ Կարող ապեն շատ աղկատ կան, բայց աղկատ Լազարոսին բոլորը գինեին։ Եվ էլ էց ապ պատահում, որ ես Հարոստը թերս կա, Հարստըցն ուներ, մահանում ա, և ես Լազարոսն է նա, աղկատ Լազարոսն է նա մահանում։ Եվ սրանք մերնում են ժամանակավոր ուժեղ կարիք ունի սրանք, որն է կարիք Հասի Լազարոսը չպլաղտակլոր վերքերով պատած, որ չեն կարող շոր հաղթի մոտեք վերքեր ուներ, տանում էին այդ մոխիրների վրա են դրնում, որ յուրակը նար։ Ես դրդմա այս գնացիլ Աբրահամի կոչված տեղը, երանամետ մի տեղը, կան էլ բատչի լավ վիճակումա, ինք դիր կրակների մեջը, ծանր վիճակի լավ։ Եվ ասմա, ինչ կրնեք, Հայր Աբրահամ, այդ քյասմին ուղղակի թող կա մի քիչ ջուր պատածնի, որտեղ խեղդվում եմ ես կրակից։ Աբրահամ ասված ավակս ասումա, ճիշտ է, դու մեզ տենում ես, մենք քեզ ենք տեսնում, բայց ասումա, մեր ու ձեր մեջ անդրուկ կա, ոչը տեից կարա նստե գնան, ոչ տեից կարա նստե գնան, ես Հարոստը փոխում ա իր հատրանքից, ես Հարոստն ասումա, ես ասումա, հինգ աղբերում եմ, ես չեմ ասիմ, որ իմ աղբերները ստեգան, ես իրան շատ եմ սիրում, ես Հարոստը իրան ժամանակավոր է ծանր կարիքը նրացնում է հավիտենականության կարիքով, ես չեմ ասում, որ իմ եղբայրները ստեգան, ըստեղ լավ տեղ չի, թող չգան, ինչ կլնի ասում Աբրահամին, դժոխքի կրակների մեջ տառապող մարդը խնդրում Աստծուն, ասում է ինչ կլնի ես քյասմին, ես աղքատ Լազարոսին հետ ուղարկի երկիր, թող կնայում մարդկանց պատմի, որ ըստեղ չգան, մենք բոլորս հարազատներ սիրելիներ ունենք երկինքը գնացած, իմ մահացել եմ իմ ամենասիրելի մարդիկ, հայրս, մայրս, զոքանչս, աներս, եղբայրս, երկու քույրս, երկու քեսաներս, որոնց շատ-շատ եմ սիրել, սրանց միակ հաղթանքը իմ մասին ինչ է գիտեք, այ Համլետը մեծ ապրի, որ հավիտենականությունը հայրես, եսի հավիտենական մարդկային կարիքնա, և ես Աբրահամը ինչ ասում ես Հարոստին, ասում են տուվը ճան, նրանք ասում են մարգարեները ունեն, գրքեր ունեն, աստվածաշունչ ունեն, թո կարգան իմանան, չէ ասում այս Հարոստը, դրանք քիչը, եթե մեռնելներից մեկը հարություն առնի քնա, անպայման կհավատան, սա Աբրահամ ինչ ասում, ասում այդ տղա լավ բաներ ես ասում, բայց հավատա, եթե մեռնելներից են մեկը հարություն առնի քնա, դարձյալ չեն հավատա, և կյանքը ցույց տվեց, որ հետ ճիշտ էր, Հիսուսը նրա մեր կրկության համար հարություն առավ, և մեզ Աստծո հետ պաշտացրեց և քարոզեց, ես այն եմ, որ մերա ուահա կենդանի եմ հավիտյանը Սավիտենից, ես ունեմ դժոխքի ու մահման բանալիները, ես ձեզ հավատացնում եմ, որ իրական կյանքի, իրական կարիքի բավարարումը առանց Աստծո խոսքի, առանց Աստծո ներկայության, առանց ձեր սրտերի մեջ Աստծո թագավորության տարածման, առանց ձեր ընտանիքներում Աստծո օրենքի տարածման, անհնար, անկարելի բան է։ Եվ դուք միշտ հիշեք, մենք տարբեր կարիքներ ունենք, մենք հազարավոր աղոթքներ ենք անում, ժամանակավոր կարիքների համար, որոնց մի մասը Աստված պատասխանում է, մի մասն ասում է, ես տղեն լավ աղոթք անում, բայց հանկարծ է դի ասեմ, վնաս կրնի իրան, որ իրան, իմ աղբորս կյանքը։ Ես աղոթում է Աստված, աղբորս դարձի մեր,
հարցս է, աղբորս կինը աղոթում էր Տեր Աստված ամուսնուս առողջություն տուր։ Հետո է, որ աղբերս մահացավ, տեսակ է երկու աղոթքը իրեն հակառակ է, ինչի՞, մինչև աղբերս չհիվանդներ, մահաններ չլեր, դե ծանկեղծ Աստված խչեր կանչի։ Տեսեք, երբեմն աղոթքները իրեն կարան հակառակ է, բայց Աստված ինչ, Աստված մեծ աղոթքությունով, աղբորս է խղճած, ողորմած և մենք այսօր չխախտվենք, մեր կարիքը հավիտենական կյանքն է, և մեր բոլոր հարազատները, բարեկամները, ազգականները, որոնք մեզ շատ են սիրում, մեր պապիները, տատիները, մեր հարազատները, մենք միապել թորնիք ունենք, որ մահացը երկինքա գնաց է, և հավատացնում եմ ձեզ, որ սա շատ կարևոր կարիք է։ Վերջացնելով մի մաղթանք եմ ուզում ձեզ ասել։ Ես 65 տարեկան եմ, դարձի եմ եկի ամենակատաղած տարիներ եմ։ Ես մոնց ասեմ, որ սկսեցի քարոզել, կարծեմ 31 տարեկան է, ձեռով ոտով սկսում էի աշխուժ բան, մեր տղեկից մեկը եկավ քարոզը լսեց, ասեց համետ, հավատում եմ, որ Աստված կա, քեզ փոխել է, ասի ինչ գիտես, այդ տղա հետ ինչ հանգիստ էիր քեզ պահում ամբյոնի ողջը, տեսեք ես ինչ եմ ելել, ուրեմն 29 տարեկանով դարձի եք, Աստծո հետ հաշտվեցի, սկսեցի իրեն ասել, Աստված ջան, որտեղ կարիքը, որտեղ մենք չգիտենք, որտեղ մեր կարիքը, որտեղ այն աշխարհը, որտեղ դու ապրում ես խաբիություններով մի աշխարհը, հատուկ համակարգեր են ստեղծված, որպեսի քեզ խաբեն։ Չեք հավատում, միանտեղ դեպ պատմեմ, այդ դեպը չեք հավատում։ Ուրեմն, կինս չի սիրեմ, որ գազով ջուր խմենք, որտեղ ասման թույն է, բոլոր բժիշկներն ասման թույն է, կինս չի սիրեմ, որ խանութից սմետան առնենք, բայց ասման գնում առնենք, այս վերջերս, մենք միան ծանոթ ունենք, մեզ իսկական սմետան է բերել, սմետան գիտեք կատնասետը, սեր, այդ իսկական սմետանը տենում ենք հացի ժամանակ, և այդ խանոցի սմետան ենք տենում, գիտեք, որ ոչ ոք չի ուտում իսկականը, չեմ համ թեր կարդում եք, թե չէ, գրացել, որ այդ կեղծ սմետանը տեխնիկական յուղը 99%-ը մեջ ընդհանրապես կարճել է, բոլորը սիրում է, որպես բան, կորոսի յուղը, և կինս ես վերջերս կարակ կարում, կարակ, չեմ ավ լսել եք, թե չէ, կարակ տարբերում ամենացած, կարակներից կոչվում է կովի կարակ, իսկական կարակ, արում է, տարիս է մեզ, այդ կարակը ժողթը չի սիրում, ինքը սիրում է, այն անիմաստ կարակը, որ չգիտես մեջ ինչ, մեջ ինչ ես ես կարվածի կատից սկրած սերից, ինչ եմ ես բանը պատից ես, դուք սկուշ մնացեք, իշ ժամանակավոր կարիքները և աշխարի բերած կարիքները մեզ կարում են խապել, մեզ կարում են սխան ճանապարհները կախնեցնել, մեր կարիքը Տերն է, և Դավիթ թագավորը 23-րդ սաղմոսի մեջ ասում է, Տերը իմ հովիվն է, իմ հովիվը Տերն է, այդ հովիվը ինձ ինչ պետք է պարատար, ինձ խոտառած արոտների մեջ կարող ատար, ինձ կարող է հանդարտ ջրերի մեջ առաջնորդի, իմ բոլոր կարիքները հոգը, իսկական կարիք, ոչ թե թվացյալ ու գեղց կարիքները, Տերը ձեզ օրհնեք։ Ես շատ ուրախ եմ ես հավատի համար, մտածում եմ, որ լավ կլինի մի քանի անգամ կազմակերպել, հաջողությունից։ Ինչպես մեր պատանվել և պայն ասեց, վայլենք կյանքը, հա։ Հիմա մենք եկենք երգ, որը շատ է սիվել ճամբարում, ճամբարներում համար է բոլոր, որ ճամբարում որ երգվել է, այս երգը այն պատում է այն ամենիչի համար, ինչ մասին, ինչ Աստված ստեղծեց մեզ համար, որպեսզի մենք վայլենք արևը, անձրևը, թիթեղը,
թրչումները, ամեն ինչ ինչ-որ մեզ շրջապատում։ Գրկենք ուրախությամբ ու գողութնակ սրտով հակոհանանք Աստծուց, որ այդ ամեն ինչ ինքը տվեց մեզ, տվեց վայելելու համար։ Երգելուց առաջ պետք է խնդրեմ, որ մի բան անենք միասին։ Պետք է դուք օգնեք մեզ, մենք մի շարժում ենք ավելու, իսկ հիմա բոլորը գիտեք դա, հա՞։ Սա երգի ռիթմն է, որպեսզի ռիթմից չընկնենք, բոլորս փորձում ենք, հա՞։ Տեսնենք ու Տեր Աստված քո արքա ամեն ինչի մեջ,
ջրի մեջ Տեր Աստված, ամեն ինչի մեջ որ դու կյանք ես Տեր Քրիստոս, մեզ տեսնելու, վայելելու և քեզ առավելելու շնորհանաս։ Եվ առավել Քրիստոս Տեր, պետքում են քո փրկությունը ամեն օր ճաշակելու, ամեն օր քեզ հանդիպելու Տեր Աստված, քեզանից օրհնություն ստանալու շնորհանաս մեզ Տեր։ Մենք քո կարիքում ենք Տեր Աստված, մեզ օգնի և առաջնորդի մեր կյանքի բոլոր օրերում։ Եվ մենք մեր հաղորդների, մեր երկերի, մեր այս հանդիպման և հետագա ընթացքի մեջ, մեր հաղորդակցության մեջ, որ պիտի ունենանք այս պահից հետո, ուզում ենք պարավորել ամենասուրբ երկրությանը, որը որդում և սուրբ օգում հավիտյանս հավիտելից, ամեն։ Հիմա կխնդրեի, որ ոտքի վրա մի երկ երկենք, հա՞, դա թերթիկների վրա 10-րդ երկն է։